Եթե ես դեռ նոր աշխատողներ ընտրելիս ընտրում եմ բազմաթիվ այլ դպրոցներից, դա նշանակում է դեռ բաց է այդ հատվածը, որ մենք պետք է իրոք մասնագետներ պատրաստենք։ Ինձ թվում է մեր բացթողումն էլ է, որ մենք համաձայնվեցինք այդ փոքրիկ կուրսերին ու չհաշվարկեցինք, որ առաջացնում ենք բազմաթիվ անփորձ մասնագետներ ոլորտում, որոնք հենց վաղը մեզ են վնասելու։ Պետք է նախ եւ առաջ ընտրվի մարդը, արդյոք նա դիմակայուն է ոլորտին, թե ոչ։ Մինիմում իմ կարծիքով մի ամիս պետք է, որ հարթակներում գտնվի, տեսահոլովակների նկարահանման լինի, պրոյեկտների շրջանակներում լինի, մարդկանց հետ հարաբերություններում փորձվի, եւ եթե արդեն զգում ենք, որ սիրահարվում է մասնագիտությանը, նոր սկսենք դրա տեխնիկական մասը։ Երբ որ մարդ իր բնավորության գծերով այս ոլորտի չի, նշանակում է ինքը դա ուղղակի 5 րոպե անելու է, ձանձրանա ու գնալուց էլ ոչ թե մեզ վնասում է մենակ, որ ինքը, չգիտեմ, չաշխատեց անիմաստ էր, այլ նաև վարկաբեկում է մեր աշխատանքը։ Իսկ այն ինձ համար շատ շերտավոր է ու գեղեցիկ։ Ես ուզում եմ նրա մեջ լինեն մարդիկ, ովքեր դա շատ բարձր են գնահատում, որպեսզի կարողանաս խնդիրներ լուծես ու անընդհատ չավելանա մարդկանց ոչ սիրահարների քանակը այս ոլորտում։